Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում հակաճգնաժամ հաղորդաշարը։ Ես Սաթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Ողջույն, պարոն Մակարյան։ Խոսելու ենք այսօր շատ կարևոր թեմայից, օրենսդրական կարգավորումներից։ Պարոն Մակարյանի հետ շատ անգամ ենք առիթ ունեցել նշելու, որ օրենսդրական կարգավորումն այն հիմնական արմատական թերևս կարևորագույն բանն են, որը անմիջապես կապ ունի բիզնեսի զարգացման հետ ու բնականաբար նաև մեր տնտեսության զարգացման հետ։ Մենք գիտենք, որ նոր հարկային օրենսգիրք են պատրաստվում մեզ ներկայացնել։ Պարոն Մակարյանը տեղյակ է օրենսգրքին, մենք այսօր կփորձենք մեզ հատկացված թերևս այսպես կարճ ժամանակահատվածում հնարավորին համապարփակ ինֆորմացիա տալ, թե ինչ կա նոր օրենսգրքում, ինչ խնդիրներ փորձ արվել լուծել հարկային նոր օրենսգրքում։ Պարոն Մակարյան, ձեզ խոսքը փոխանցեմ, ինչ հիմնական կարևոր խնդիրներ էր ի սկզբանե դրված այսպես այդ օրենք գրողների առջև, ինչ խնդիրներ պետք է լուծվեր նոր հարկային օրենսգրքով։ Նախ ասեմ, որ ընդհանրապես հարկային օրենսգիրքը դա նորություն է Հայաստանում, որտեվ մենք հարկային օրենսգիրք չենք ունեցել։ Եղել են անդադ կարծիքներ, ցանկություններ տարիներ առաջ, որ նման օրենսգիրք լինի, բայց մենք այդպիսի օրենսգիրք դեռ չունենք, ունենք տարբեր օրենքներ, որոնք որ փոփոխվել են, օրինակ ավելացված արժեքի մասին օրենքը, չգիտեմ թե ասենք ժառանգության հարկի մասին օրենք, այլ օրենքներ հարակից եւ այլն եւ այլն, որոնք որ տարբեր ծավալներ են կազմել։ Օգտագործման առումով այդքան էլ հեշտ չի եղել, որտեղ դրանք տարբեր գրքերում են այսպես ասած գրված եղել, տարբեր դարակներում են գտնվել, եւ նաեւ հաճախ այդ օրենքների միջև չի եղել հստակ ներդաշնակություն։ Հոդվածների առումով, նպատակների առումով եղել են ընդհակառակը, դեռ իրար հակասող, իրար կրկնող, իրար ծածկող գետեր, եւ դրա համար պատահական չէ, որ Հայաստանի Հանրապետությունը մի ծրագիր իրականացրեց Ավստրիայի կառավարության աջակցությամբ, որը մենք սիմվոլիկ ասում ենք գելոտին, որի նպատակներ, ասենք, օրենսդրության մեջ առկա կրկնվող կամ իրար խանգարող հոդվածները հանել, կտրել հանել, դրա համար գելոտին անում էր, որ կտրում էր, հանում էր։ Հիմա ժամանակը եկավ, այդ օրենսգրքի նախագիծը կա, մենք ունենք աշխատանքային օրենսգիրք, որպես օրենսգրքի տարբերակ, որը որ շատ տեղին գրվեց ժամանակին էլի, ես հիշեցնեմ մեր ունկնդիների համար, որ Հայաստանի անկախացումից հետո տարիներ շարունակ մենք դեռ միջև 2004 թվականը օգտագործում էին խորհրդային ժամանակների աշխատանքային օրենսգիրքը, եւ քանի որ աշխատանքային հարաբերությունները խորհրդային ժամանակներում գրված անգամ էլ լիարժեք չէին արտահայտում շուկայական հարաբերությունները, եվրոպական զարգացած խարտիայի պահանջները, միջազգային ուրեմն կոնվենցիաների պահանջները, հարկադիր աշխատանքի պաշտպանության նոր տիպի կատեգորիաների մասին, ինչպես են աշխատանքային բանակցություններ, հարաբերություններ, սոցիալական գործընկերություն, այս ինստիտուտները նոր էին, եւ օրենսգիրքը որպես նորույթ, որպես առաջավոր փաստաթուղթ գրվեց, որը սկսվեց կիրառել արդեն 2006 թվականից, բայց լրիվ արդարացված էր այս ամեն ինչը։ Հիմա հարկային օրենսգիրքն իր պատճառները ունի, թե ինչու կարելի եղավ դա գրել։ Առաջի պատճառը արդեն ասացի, այն էր, որ այդ օրենքների կրկնությունները հանվեին, փոխարեն ամեն անգամ օրենքները փոփոխելով մի հոդվացի վրա շատ փոփոխություններով ծանրաբեռն էինք, այլ ուղղակի միանգամից գրել նորը, թողնելով ամենաթարմ վերջին տարբերակները եւ ամենակարևոր տարբերակները, որոնք որ տնտեսությանը կարևոր են, անհրաժեշտ են։ Դրա համար էլ օրենսգիրքը մեծ ծավալ ունի բավականին, բնականաբար ինքը այդպես էլ պետք է լիներ, որտեւ փաստորեն մի քանի օրենքներ ներդաշնակեցված են։ Երկրորդ, հարկային օրենսգիրքը դա գործարար միջավայրի կամ օրենսդրական շրջանակի մի հատվածն է, մի մասն է դեռ, որովհետև ելի շատ օրենքներ կան, որոնք որ առնչվում են բիզնես հանրությանը, եւ այդ օրենքները գոյություն ունեն եւ դրանք ելի առանձին մնում են։ Մեր երկրում միշտ օրենսդրական շրջանակի խնդիրը մնում է այսպես ոչ լիարժեք լուծված խնդիր, ես կասեի։ Հիշում եք վերջին անգամ էլ, որ մենք խոսում էինք աշխատանքի միջազգային կազմակերպության միջոցով արված հետազոտությունը, որ արվեց եւ 300 ձեռնարկության մեջ հարցումներ արվեց են հատուկ մեթոդաբանությամբ, 5 բլոկ հայտնաբերվեց, որոնք խանգարում են ձեռնարկությունների կայուն զարգացմանը եւ տնտեսության կայուն զարգացմանը, այդ 5 բլոկից մեկը օրենսդրական շրջանակներ հենց էլ է։ Այսինքն մենք շատ դիպուկ հատվածից ենք սկսել խոսել այսօր, որ օրենսդրական շրջանակը շատ կարևոր դերակատարություն ունի։ Հիմա հարկային նոր օրենսգիրքը գործելու է 18 թվականի հունվարից։ Բնականաբար հիմա ընդանում են քննարկումներ, եւ
մարտի վերջին նախատեսում է, որ օրենսգիրքը պետք է մտնի արդեն ազգային ժողով, հետագա փուլերը հաստանում, որպեսզի այն աշխանաբար քննարկվի, կարծում եմ, որ ինքը շատ բուռ քննարկումներով կանցնի, որովհետև որքաներ որ կան այնտեղ, ասենք թե կուսակցական առումով միատարություն կամ որքաներ որ կուզենան պատգամավորության մանդատի տակ ներքո գտնվող գործատուները չարտահայտել իրենց էմոցիաները, այնուամենայնիվ իրենք արտահայտեն, որտեղ դա ամիջապես հենց իրենց են այվ առնչվում, բիզնեսին է առնչվում, ուզեն թե չուզեն արտահայտվեն, պլյուս դրա մասին այդ օրենսգրքի այդ մասով նաև քննարկումներ կգնան նաև քաղաքացիական հասարակության հետ, որտեղ օրենքը կանոնակարգում է բոլոր ուրեմն տնտեսվարող սուբյեկտներին կամ տարբեր այլ կառույցների, հիմնադրամների կամ հասարակական կազմակերպության աշխատանքը հարկային օրենսդրության մասով։ Հետևաբար ինքը անպայման բուռ ընդունա։ Ես ասեմ, որ միջև հիմա քննարկումների շարք է եղել։ Մարտ ամսին ևս մեկը եղավ, բայց երկուսը դեռ պետք է լինեն։ Հիմա չգիտեմ, այս նոր փոփոխությունները ֆինանսների նախարարությունից անջատելու պեկը որքանով կանրադառնան այդ քննարկման ժամկետների վրա, բայց այնուամենայնիվ պետք է քննարկվեն։ Ընդ որում վերջին անգամ պայմանավորվածություն եղավ, որ բոլոր այդ առաջարկությունները մատրիցայի ձևով դիտարկվեն, դրվեն կայքերում և ձևավորվեն որպես առաջարկների փաթեթ, որը որ մենք կարողանանք օրենսգրքի նախագծի հետ դիտարկել և տեսնել, որքանով են դրանք հաշվի առնվել։ Այնուհետև կառավարությունը արդեն դրանք կամփոփի և կփորձի տանել դեպի ազգային ժողով։ Հիմա, ինչ էական տարբերություններ կան։ Ընդհանրապես օրենսգիրքը նման է ստանդարտներին։ Ինչպես ստանդարտներն են ուղղված ապագային եւ ուղղված են տնտեսությունը կամ տվյալ արտադրանքի պարամետրերը լավացնելուն, դրան ավելի մրցունակ դարձնելուն եւ ստանդարտները հաճախ սահմանում են նոր չափանիշներ, որպեսզի դու ձգտես այդ չափանիշներին, որպեսզի դու զարգանաս, օրենսգիրքները պետք է զարգացում ապահովի։ Որտեղ եթե օրենսգիրքը պետք է նման հարկեր հավաքել համար pedantoren, ինքը լինի ճնշող, խանգարող եւ խոչընդոտող, ընդհակառակը ինքը տնտեսությունը կարկելակի եւ նույնիսկ հետ կտանի։ Հետևաբար պետք է լինեն առաջավոր մտքեր։ Հիմա երկուսից ո՞րն է բնութագրում նոր օրենսգիրքը։ Այո, նոր օրենսգրքում կան առաջավոր մտքեր, ես ասեմ ձեզ, բավականին առաջավոր մտքեր կան, որոշակի նպատակներ սահմանված են, այնտեղ իհարկե շահութահարկի և ավելացված արժեքի հարկի մասով ոչ մի բան ձեռք չի տված, թվերը նույնն են, այսինքն ինչպես 20% կար առաջ, այդպես էլ 20% մնում է։ Ես օրինակ կարծում էի, որ ճիշտ կլիներ, ասենք թե ավելացված արժեքի հարկից մի փոքր նահանջել, օրինակի չեսնել թեկուս 17%, այն պատճառով, որ այսօրվա տնտեսության վիճակը և գնողունակության անկումը կարող էր, ասենք, մոտիվացվել ավելացված արժեքի իջեցնելով, որովհետև ավելացված արժեքի հարկը ներքին շուկայում ինքը միևնույնը հարկը վճարում է սպառողները, դա կնեն գործատուներ թե քաղաքացիներ, ավելացված արժեքի հարկը միշտ վճարում է սպառողը, որտեվ ապրանքը գինը հաշվարկում է, վրան գումարում են ավելացված արժեքի հարկը, եթե շրջանառությունով նա այդպիսի ընկերություն է։ Հետևաբար կարծում եմ, որ այսօրվա գնողնակության անկման պայմաններում իմաստունի իջեցնել կարելի է դրետ առաջարկ կատարել, իմ կարծիքով դա ուշ չի, պարզապես մեզ մոտ դեռևս հնա հարկեր համամասնությունը փոքր է, առայժմ Հայաստանը նույնիսկ հարևան երկրների ցանկում այդ առումով ամենահետին տեղերում է գտնվում և հարկերի մեջ ավելացված արժեքի հարկով պահանված ամենից մեծ գումարները բյուջե բերող պահանված են հենց ավելացված արժեքի հարկով։ Այսինքն այստեղ նաև բյուջեի խնդիր կա, որ մենք մի քիչ եթե հրաժարվենք, տեղ ունենք հրաժարվելու թեչը, բայց այստեղ կարելի է դիմանալ, եթե ասենք սկզբում կարողանանք մի քիչ նեղություն կրենք, որ ավելացված արժեքի հարկի չեսնենք, կարծում եմ, որ հետո մենք կշահենք, որտեվ մրցունակությունը գների առումով կլավանա, գնողնակությունը կբարձրանա, մուլտիպլիկատիվ էֆեկտը։ Շահութարկը մնում է 20%, ինչ վերաբերում է փոքր բիզնեսի խնդիրներին, որի մասին շատ ենք խոսում, այնտեղ շրջանառության հարկը, որը սահմանված էր առևտրի ոլորտի համար մինչև 115 միլիոն դրամ, և որի դեպքում ասում էին, որ եթե փաստաթղթերով աշխատես 1%, եթե փաստաթղթերով չես աշխատում 5%, հիմա այդ չեմ իջեցվում է, առաջարկվել է իջեցնել 40 միլիոն։ Այսինքն
թողնել միայն զուտ միկրո ձեռնարկություններ, փոքր առևտրային ծավալով, որոնք որ 40 միլիոն շեմը չեն գերազանցում։ Դարձել կամովի սկզբունքով։ Կամավոր չէ, կամավոր չէ։ Նրանք, ովքեր 40 միջև միլիոն շինարարություն ունեն։ Հետևաբար նրանք, ովքեր կունենան 40 միլիոնից ավել, արդեն կհայտնվեն այլ հարկման դաշտում, օրինակ ավելացված արժեքի հարկի դաշտում կարող են հայտնվել։ Այսինքն ստացվում է, որ մենք ավելացված արժեքի հարկով աշխատողների թվականակը ավելացնում ենք 40 միլիոնից ավել թողնելը։ Մյուս կողմից դա կարող է հավասար մրցակցության համար ինչ-որ ավելի լավ պայման ստեղծի, որովհետև միշտ անհանգստություն կար, որ ինչև ասենք 115 միլիոն շինարարություն հասնելով, դա արդեն էական թիվ էր, համարյա թե միջև 230-240 հազար դոլար, ասենք եթե դոլարի կուրսից կախված, որը որ արդեն շրջանառության առումով էական թիվ էր կազմում։ Ես դրա համար եմ ասում նաև, որ եթե մենք ավելացված արժեքի դաշտ մտնողների թվականակը ավելացնում ենք այս մոդելով, ապա կարելի է նաև իջեցնել որոշակի մոտիվացիա ստեղծել այստեղ։ Հակաճգնաժամ հաղորդաշարն ենք շարունակում լրատվական ռադիոյի եթերում։ Ես Աթեն Միքայելյանն եմ, հաղորդման հեղինակի Գագիկ Մակարյանի հետ մենք այսօր խոսում ենք հարկային օրենսգրքի մասին, որը շատ շուտով կներկայացվի արդեն ազգային ժողով։ Էլ ինչ կարևոր, այի ասացինք, որ ավելացված արժեքի հարկն է մնացել նույն տոկոսադրույքով և շահույթի հարկը։ Ինչ նորարարություն կա օրենսգրքում բարձր։ Ուրեմն նորարարություններ կան, որոնք որ այդքան կարող է դրական չեն, բայց նաև դրանք բխում են որոշակի միջազգային պարամարություններից, իհարկե Հայաստանի մա ԵՏՄ-ի անդամ լինելով որոշակի պիտի վերանայի իր առևտրի միջազգային կազմակերպության հետ հարաբերությունները, բայց մինչ այժմ եթե դիտարկենք, այդ տեսանկյունից նաև ասենք գյուղական մթերքների հարկման և այլ խնդիրներ են առաջացել, և ուրեմն այստեղ նախատեսում է, որ փոքր գյուղացիական արտադրողները, որոնք հենց ընտանիքներ են կամ անհատներ են, որոնք արտադրում են գյուղ մթերք և վաճառում են, նրանք դեռևս չեն հարկվի, բայց այդ ոլորտի այլ ընկերությունները աստիճանաբար կմտնեն հարկման դաշտ, ասենք վերամշակող կամ ավելի փոքր միջին ձեռնարկությունները կմտնեն հարկման դաշտ։ Իհարկե այնտեղ անցումային ժամկետ է միջև նախատեսում 2020 թվականը անցումային, բայց մենք պիտի միշտ հաշվի առնենք, որ տնտեսության տեմպերը այնպիսին պիտի լինեն, և նաև քաղաքացիների կամ տնտեսվարող սուբյեկտները պիտի օրենքները կարդան և իմանան, որ այդ ժամկետներում արդեն փոփոխություններ են լինում, իրենց սպասվում, իրենք նախապատրաստվեն։ Այսինքն այստեղ նաև մշակույթի, բիզնես մշակույթի խնդիր կա, գրագիտության խնդիր կա, որ աշխարհը պետք է արվի։ Նորություններից մեկը նաև դա է։ Բայց օրենսգիրքը կասեի, որ առավելապես փորձում է հավասար պայմաններ որքան կարելի է ստեղծել տնտեսության մեջ, այսինքն հարկման մեխանիզմների այնպիսի մոդել, որը որ հավասար մրցակցային պայմաններ կապով, սա մեկ։ Երկրորդ կարևոր էլի արդյունքներից մեկը այն է, որի մասին մենք բավականին խոսեցինք նաև վերջի անգամ, դրանք ստուգումներն են, անկողմնակալ ստուգումների խնդիրը և նաև տեսուչների պատասխանատվությունը ստուգումների ժամանակ կամ սխալներ կրելու դեպքում, որքանով են նրանք պատասխանատու թույլտված, այո, այդ սխալների պատասխանության ինստիտուտը պիտի ուժեղացվի։ Մենք հարց բարձրացրեցինք, որ այդ աուդիտորական մոդելները դրվեն չեքլիստով, ստուգման թերթիկներով, ավելի հստակեցվեն ֆունկցիաները տեսուչների, և տեսուչները կատեգորիաների մասին նաև խոսք կնաց, որտեղ Հայաստանում գաղտնիք չի, որ շատ տարբեր տեսչական մարմիններում աշխատում են տարբեր կրթության մարդիկ։ Այն դեպքում, երբ օրինակ Եվրոպայում հատկապես շատ խիստ կիրառվում է այն, որ տեսչություններ կան, որտեղ իրանք չունի տվյալ կրթության անձը աշխատի, այլ պետք է լինեն, ասենք թե համապատասխան կրթության, օրինակ աշխատանքի պաշտպանության ոլորտում, որը վերաբերում է առողջության պահպանմանը և կապ ունի դա արդյունաբերության և արտադրական պայմանների հետ, օրինակ ինժեներական կրթությունով միայն իրանք ունի տեսուչը լինել, այն էլ 3 տարի նվազագույնը եվրոպական որոշ երկրներում դրված է սանդղակը, որ նվազագույնը 3 տարի պետք է լինի աշխատած արդյունաբերության մեջ։ Այսինքն պետք է արտադրական տեխնոլոգիաներ, արտադրական պրոցեսներ տիրապետի հասկանա, որ կարողանա ճիշտ տեսուչ լինել։ Մեզ մոտ չեմ ուզում վիրավորել տարբեր կրթության մարդկանց, բայց մեր մոտ այնպես է ստացվել, որ հարկային մարմիններում շատ են նախկին սովետական ՕԲԽՍՀ-ի ժամանակվա քննիչներ, դատավորներ, թոշակի անցած չգիտեմ թե այլ տարբեր այդպես ուժային մարմինների աշխատողներ կամ էկոնոմիստներ կամ այլ կրթությամբ, իսկ այլ տեսչություններում էլի հոգեբան, բանասեր, պատմաբան, ինժիներ, տնտեսագետ, շատ խառն է մեզ մոտ։
Այսինքն այս խնդիրը նաև կարևոր է։ Եվ նաև շատ կարևորվում է նաև այն հարցը, որ եթե տեսուչի մեղքով տեղ ունենում սխալ, ապա այդ սխալը ով պետք է հատուցի, հատուցմանից հետ, որտև մենք քննարկման ժամանակ շատ անկեղծ զրույց կնաց, և շատ գործընկերներ նշեցին, որ հաճախ տեսուչից ընդամենը մի 10% է կախված, թե նա ինչ ակտ է գրում։ Այսինքն տեսուչը կարող է ոչինչ չի հայտնաբերում, բայց քանի որ ունի վերադաս, վերադաս ասում է չի անպայման մի բան պիտի գրես, ինքը երկու քարի արանքում է, գնում է ասում է ես ոչինչ չեմ գտել, նրան ասում են չէ գնա մի բան գտի։ Համ չեմ վստահում տեսուչին, որ ասում է ոչինչ չեմ գտել, մտածում որ կարող ինքը մի բան վերցրեց, իրենց չտվեց, ուրեմն ստիպում են, որ մի բան գրի, որ դրանով բացառեն այդ բանը, կամ եթե մի բան վերցրել է, արդարացված լինի, այսպես կոպիտ եմ ասում, կամ էլ թե չէ, պարզապես մեխանիզմ է դրված, որ անպայման մի բան պետք է գրել։ Օրինակ ես այդ հարցը բարձրացրեցի, որ մենք փչացնում ենք մեր գործատուների կենսագրությունը, որովհետև եթե գործատուներին բոլորին այսպես անպայման ստիպում ենք, որ մի ակտով մի բան ընդունեն, թեկուզ մեկը ընդունի, որ մի հատ ստերային աշխատուժ ուներ, այն մեկը ընդունի, որ չի ինչ-որ մի հարկատեսակում էր տերացել, բայց իրականում կարող է եւ իդեալական է եղել վիճակը, հետեւաբար այս խնդիրը պետք է կարգավորվի։ Հիմա ով է պատասխանատվություն կրելու։ Հիմա այնպես է ստացվում, որ երբ որ տեսուչը սխալ ակտ է գրում, ասում է գնա դատարան բողոքարկի, միջև դատարանում բողոքարկելը իհարկե կա բողոքարկման ինստիտուտ, նաև ֆինանսների նախարարության ներքո էր, բայց այնտեղ էլ շատ հստակ չէր մասնավոր սեկտորի ձայնը արտահայտող կառույցների ներկայությունը, բայց ի վերջո ոչինչ չէր, ինչու՞ չէ հարկային։ Ինքը գուցե անկողմնակալ, այո, տեսուչին ոչինչ համար չէր, այսինքն մարմինը կրում պատասխանատվությունը, դու կարող ես դատան դիմես, հաղթես, հետեւաբար այդ ակտը հեչ է սանում քո գրած, կամ եթե ընդհանրապես, բայց ոչ մի պատասխանատվություն չէր սանում, այո, բայց պատասխանատվությունը այո չէր կրում, այսինքն հիմա պատասխանատվություն, այո, հիմա այստեղ պատասխանատվության ինստիտուտը պետք է ուժեղանա, որ դրանով նաև չէ, դա շատ լավ է, մարդկանց անձնային որակները կբարձրանան, եւ կուլտուրան կբարձրանա, գիտելիքը գաղտնիք չի, որ շատ դեպքերում տեսուչները, տեսուչները իրենք լավ չեն տիրապետում գիտելիքները, ինչ ունեն։ Ավելի զգուշ կլինեն ակտ գրելիս։ Մյուս կարևոր խնդիրը այն է, որ այս հարկային օրենսգիրքը պետք է հնարավորություններ ընձեռնի, եթե մենք նայում ենք Հայաստանի տնտեսությունը, որի դեպքում մեծամասնությունը փոքր կամ միկրոձեռնարկություններ են, ապա այդ փոքր ու միկրոձեռնարկությունների զարգացմանը ըստ իր ուրեմն նաև ոլորտների, դուք հիշում եք, որ տարբեր ոլորտների համար տրվեցին արտոնություններ կամ արտոնյալ մեխանիզմներ կան, հիմա արտոնությունների մեխանիզմը մի քիչ փոխվում է, արդեն սուբսիդավորման մեխանիզմներ են մտնելու, սա էլ էական մոդել, այսինքն արտոնություն տալը կարող է լինել անավասար մրցակցության երևույթ առաջացնի կամ անավասար դիրքադրում առաջացնի, սուբսիդավորումը ուրիշ մոդել է, այս անունը փոխել են, բայց էությունը կարող է շատ չփոխվի, բայց իրականում ինքը կարող է իսկապես ավելի լավ աշխատա այդ առումով, այսինքն կառավարությունը կամ պետությունը միշտ կդիտարկեն, թե որ դեպքերում է սուբսիդավորել հարկավոր և ում է հարկավոր սուբսիդավորել, այդպես էլ կանեն։ Իհարկե այստեղ էլ շատ կարևոր է անկողմնակալ վերաբերմունքը, որովհետև միշտ մենք գիտենք, որ հաճախ օգտվում են նրան, ովքեր նրանք, ովքեր ունեն ավելի անհատական, ավելի ջերմ հարաբերություններ եւ այլն, եւ թի վրա գրածից, թե ինչ դա գործնականում կլինի, դա արդեն ժամանակ է։ Սրան կարևոր են։ Եվ վերջին բանը, որը որ նաեւ մենք լսեցինք IMF-ի ներկայացված նյութերից, որ այնտեղ դրված է մոդել, որոշակի գործիք, որ հարկերը ավել հավաքվեն, եւ այդ հարկերը հավաքվեն, որպեսզի Հայաստանը կարողանա նաեւ իր արտաքին պարտքը մարել։ Այսօր մեր արտաքին պարտքը արդեն 5 միլիարդ, մոտարապես 82 միլիոն դոլարի հասավ, այս տարվա վերջի երկու ամսվա ընթացքում էլ 5 միլիարդի շեմը անցել ենք, հետևաբար այդ 5 միլիարդը մենք ինչ-որ մի օր պիտի կարողանանք վերադարձնել, իսկ ինչպես վերադարձնենք, եթե մեզ մոտ բյուջեն ավելի սահմանափակ ստացվեց 16 թիվը կամ 15 թիվը, 17 թիվը դեռ չգիտենք, հետևաբար մոդելները ստեղծել հարկեր հավաքելու համար, բայց հարց բարձրացրեցի ես նաև, որը որ մի քիչ էմոցիոնալ ընդունվեց, թե այս հարկային օրենսգիրքը իր մեջ ունի բանալի հակակոռուպցիոն նշանակության, թե ոչ, որովհետև մենք գիտենք, որ մեր հիմնական չարիկներից մեկը կոռուպցիան է, մենք գիտենք նաև, որ կոռուպցիայի պատճառով ստվերն է մնում եւ անհասար մրցակցությունն առաջանում եւ շատերը հարկեր չեն մուծում կամ հսկայական քանակի հարկեր կան, որ չեն հավաքվում, նույն տրամաբանությունով, երբ որ IMF-ը ասում է, որ 30-ից 50% մեր հնայի ստվեր է, դրան համաձայն 1.5 միլիարդի դոլարի չափ միջին հաշվով տարեկան ստացվում է, որ մենք ունենք հարկեր հավաքելու հնարավորություն, որը ստվերում է մնում, չենք հավաքում։ Անցյալ տարի մենք հավաքեցինք ընդամենը մի 40-50 միլիոն դոլար, այսինքն մենք 4-5%
հավաքեցինք ընդամենը 100%-ից հետ պետպես հաշվարկենք։ Հիմա եթե էլի մեխանիզմները նույնը պետք է մնան, այսինքն օրենսգիրքը լավ լինի, բայց կիրառությունը լինի վատը, մենք էլի այո, տարաբնույթ ձևով վերաբերվենք, էլի նույն պատկերը կունենանք։ Հետևաբար փորձենք ինչ որ հարկեր հավաքել որտեղ որ մեզ հեշտ է թվում, դրանով մենք նորից կխոցենք նրան, ովքեր որ անպաշտպան են, այսինքն քաղաքացիների եկամուտները փորձենք հարկել, որը որ որոշակի նախատեսված է օրենսգրքով, տրանսֆերտների մասով, չէ՞, կամ նաև տրանսֆերտների վրա ուշադրություն հատկացնենք, այո, հարկենք տրանսֆերտների պատճառով ստվեր մղենք նաև տրանսֆերտների փոխանցումները բանկերով, քաղաքացիները կսկսեն ուրիշ ճանապարհով բերել գումարները, կամ էլ ասենք թե փոքր բիզնեսից վերցնեն, կամ էլ մեկից վերցնեն եւ այլ եւ այլ, այսինքն մենք այստեղ շատ լուրջ անելիք ունենք, որովհետեւ հենց հարկային օրենսգիրքն է, որ իր մեջ պետք է այդ առողջ իմունիտետը պարունակի կոռուպցիայի նաև տեսանկյունից, այսինքն եթե իր մեջ այդ խոցելիությունը մնում է, ուրեմն ինքը արդյունաբետ էլ չի լինի, որտեղ ցանկացած լավ գրված օրենսգիրքը միշտ կարող է վատ կիրառվել։ Ընդ որում, վատ կիրառության համար պարարտ հող կա՝ տնտեսության վիճակը, հայերի շտապողականությունը, բիզնեսի մեջ որոշ մարդկանց անկուշտությունը, մի մասի մոչ ազնիվ բարեամբոր աշխատելու տենդենսը, եւ նաեւ տարբեր պաշտոնյաների ցանկությունը բիզնեսով զբաղվելու կամ բիզնեսից գումարներ վերցնելու։ Եվ հետեւաբար ասենք ձեռնտու է, որ նա ստերում գործի կամ ոչ ճիշտ հաշվետություններով աշխատի, որ միշտ խոցելի լինի, երբ ուզենաս նրանից կարողանաս գումարներ վերցնել, հարկել։ Ընդ որում հաճախել օգտվելով նաեւ դիմացինի գրագիտության պակասից կամ նրա համարձակության պակասից, և ստիպել, որ նա անպայման ինչ-որ բան վճարի, թեկուզ ակտ գրելով։ Տեսեք, օրինակ, որ ասում եմ, մեկ-մեկ ստուգելու ժամանակ ակտ են գրում ավել, չէ՞, թեկուզ ոչինչ չեն գտնում, գուցե այստեղ կոռուպցիա չկա, բայց ինքը կոռուպցիոն բնույթի է ստացվում, որտեղ դու ուղղակի ռեկետի պես բան ես անում, չկա գրելու տեղ, դու այնքան ես տանում բերում ամիսներով ստուգում, կամ այնքան ես չարչարում, կամ այնքան ակնարկում ես, որ չէ, մի բան պիտի մուծվի, որ չմուծենք չլինի, առանց բանի զրոական ակտով չլինի ավարտվել, որ ստիպված գործատուն գնում է զոհաբերության զիջումի։ Շատ քչերը կան, որ ասում են, չէ, ես գնում եմ դատարան եւ այլն եւ այլն եւ ըստ ժամանակի հսկական ռեսուրսները լի խնդիր։ Այսինքն մեկ ինքներս դրդում ենք դրան։ Հիմա ես կուզեի տեսնել, որ ապագա օրենսգիրքը այդպեսին կլինի, որ միայն կնպաստի տնտեսության զարգացմանը, որտեղ եկել է ժամանակը արդեն, որ մենք իսկապես լուրջ մտածենք դրա մասին, եւ շատ կարևորում եմ այստեղ հանրապետության նախագահի նաև խոսքերը, երբ որ նա պեկ առանձնացրեց եւ ներկայացրեց, պեկի ղեկավարին ասում էր, որ ազգային անվտանգության խնդիրներ ունի լուծելու եւ ազգային անվտանգության համար շատ կարևոր դերակատարություն ունի այս մարմինը, որտեղ եթե մենք այս մարմինը այնպիսին չի, որ մենք կարողանանք տնտեսություն զարգացնենք, կոռուպցիայի դեմ պայքարենք, ստերի դեմ պայքարենք, միշտ լինենք խոցելի, քննադատելի տարբեր դեսպաների, միջազգային կառույցների տեսանկյունից, եւ միշտ անդադ մենք վախեցնենք ներդրողներին, ապա իրոք ազգային անվտանգության խնդրի կարող է վերածվել։ Շատ լավ, դե ինչպես ճիշտ նշեցիք, ազգային ժողովի քննարկումների ժամանակ դեռևս շատ այսպես բուրըն քննարկումների ականատես կլինեն, կարծի դեպքում դարձյալ կանադառնանք այս թեմային, ամեն դեպքում լիովին համաձայն եմ, որ պետք է աշխատանք արվել է օրենսգրքի վրա, իսկապես բավականին աշխատանք արվել է, ապսոս այդ աշխատանքը եթե գործի մեջ տեսնենք, ու ավելի հաղկվել է, ու եթե ասում եմ, նա լավ ճիշտ աշխատի եւ իր մեջ այդ բանալիները ունենա, ապա մենք հաջողության կհասնենք։ Հակադեպում կունենանք մի գեղեցիկ օրենսգիրք, որը գեղեցիկ կազմով դրված դարակի վրա, գրադարակի վրա, բայց իրականում այն փոշիով է պատված, քանի որ այն չի օգտագործվում, սիմվոլիկ ասեմ։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Այսքանն էր, հարգելի ռադիո լսողներ, ակաճկնաժամ հաղորդաշարն էիք լսում, ես Աթեն Միքայելյանն տաղավարում աշխատեցի հաղորդման հեղինակի, Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։